Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան նախաձեռնությամբ անցկացվել է ժրաջան լաբորատորիա խորագիրը գրող միջոցառում։ Այն գլոբալ ձեռնարկատիրության շաբաթ 2013 ծրագրի շրջանակում է ժրաջան լաբորատորիա նախաձեռնությանը մասնակցել են Երևանի թիվ 67 դպրոցի սաներն ու ուսուցիչները։ Նրանք բաժանվել են երկու խմբի, մի խումբը պատրաստել է էլեկտրական շղթան, մյուսը թղթե նավակներ։ Լավագույն աշխատանքներն արժանացել են խրախուսական պարգևների։ Հայաստանում ԱՄՆ գործերի ժամանակավոր հավատարմատար Վուդվարդ Փրայսի կարծիքով այս միջոցառումը լավ հնարավորություն է դպրոցահասակ երեխաների համար տարբեր ոլորտներում ինքնուրույն դրսևորվելու համար։ Իսկապես հետաքրքիր է տեսնել, թե ինչպես են այս երեխաներն աշխատելու, փորձելով իրենց ուժերը։ Հետաքրքիր է հետևել, ինչպես են հատկապես այս տարիքի անփորձ երեխաները փորձում տարբեր առարկաներ պատրաստել և փորձարկել նրանք։ Նմանատիպ միջոցառումները նպատակ ունեն նպաստել քննադատական մտածողության և խնդիրներ լուծելու կարողությունների զարգացմանը, ինչը երիտասարդների ձեռնարկատիրական ճիղը զարգացնելու կարևոր պայման է։ Մենք այստեղ տարբեր բաներ ենք սովորում, բառեր, մենք այս նայում ենք ու ինքը մեզ ասում է, մենք թարգմանում ենք այդ բառերը։